Պարոն Աբրահամյան, նախկախնդրեի գնահատեի կայն իրավիճակը, որ ստեղծված է հայ-ադրբեջանական շփման գծում եւ ստորագրվելիք փաստաթուղթը, որ սպասում է, ինչ է տալու Հայաստանի եւ Ռուսաստանի ինչպեսին։ Իրավիճակը, եթե կարճ արձանագրենք, ապա ծանր է։ Ծանր է եւ սահմանային իրավիճակով պայմանավորված եւ բանակցային գործընթացում մեր դիրքավորմամբ Եվ առասարակ այս գործընթացում մեր դերակատարման էական նվազման։ Հայաստանը, չնայած այն հանգամանքին, որ գործընթացը տեղի ունենում այս ամենը իր տարածքում, սակայն գործընթացում ունի դիտորդի, զուտ համաձայնողի կարգավիճակ։ Հայաստանի թույլտվության պայմաններում այսօր այստեղ են բախվում մեծ թվով երկրների, Եվրոյունի և աշխարհական տարբեր կենտրոնների շահերը և ցավալիորեն այս իրավիճակում առաջին ուժող կոմը շարունակում է մնալ Հայաստանը։ Բանակցային գործընթացում որևէ առաջընթաց արձանագրելու համար պետք է լինեն ունակ ուժեր, ունակ առաջնորդներ, ովքեր կարող են այդ գործընթացը առաջմղել։ Անկախ այն հանգամանքից, որ հետ պատերազմյան իրավիճակը բավականին ծանր իրավիճակի է մեզ բոլորիս հասցրել և ցանկացած բանակցողի դեպքում էլ բավականին բարդ է լինելու գործընթացում առաջ մղել հայկական շահը, այն ամենայնիվ արդեն իսկ այս իշխանությունը ցույց է տվել, որ սպառել է հենց ամենասկզբից և նրա յուրաքանչյուր այս իշխանության մնալը Հայաստանի համար նոր կորուստների, նոր զիջումների է բերել։ Աբրահամյան, երեկվա տարածվող տեսանյութին կխնդրեի անդրադառնայիք, երբ հնդուսեմ ասվում է հայ զինծառայողը, մենք երբևէ նման տեսանյութի ականատես չենք եղել, սա ինչպես կգնահատեք և ընդ որում նախ սկզբում հերքեց պաշտպանության նախարարությունը, ապա հաստատեց, պաշտպանության նախարարության քայլերը ինչպես է գնահատում։ Այն ինչ տեսել եմ ողբերգություն էր, ես այս հարցին մոտենում եմ և որպես ոլորտային մասնագետ, և որպես պայստազորի սպա, ով ավական երկար ժամանակ առնչվում է զինված ուժերին և մեր զինված ուժերը հայ զինվորականը երբեք այս կարգավիճակում չի տեսել։ Սա իհարկե առաջին հերթին արդյունք է Հայաստանում ստեղծված ամենաթողությանը, սա արդյունք է բանակի զինվորականների հրամանատարի նկատմամբ արդեն 3 տարի շարունակվող վարկաբեկման գործընթացի, սա արդյունք է երկրում տեղ ունեցող ցանկացած տապալում բանակի վրա բարդելում և ի վերջո սա արդյունք է բանակաշինության ուղղությամբ որևէ լուրջ զգալի քայլեր չիրականացնելու։ Ես չէի ցանկանա մեր զինվորականը տեսնել այդ կարգավիճակում, ես չէի ուզենա, որ այդ տեսանյութը երբևէ հրապարակվեր կամ առավել ևս ներքաղաքական շահարկումների առարկա դառնար։ Եվ այս տեսանյութում ոտնահարվել է, տրորվել է բոլորիս արժանապատվությունը և այդ արժանապատվությունը պետք է վերականգնել։ Պատերազմի վտանգ կա։ Կարծում եմ լայնամասշտաբ ռազմական գործողությունների վտանգ չկա։ Դա առաջին հերթին պայմանավորված է ոչ թե Հայաստանի մոտեցումներով կամ անվերջ թվացող զիջումներով, այլ Ռուսաստանի վերակատարմամբ առաջին հերթին, Իրանի որպես ռեգիոնալ պետություն, որովհետև լայնամասշտաբ ռազմական գործողությունները և դրա արդյունքում նաև Հայաստանի տարածքային ամբողջականության խախտումները այս պահին հակասում են նաև այս երկրների շահերին և կարծում եմ, որ այս փուլում Հայաստանում և նաև Արցախում, արեք եկեք չառանձնացնենք Արցախը, լայնամասշտաբ ռազմական գործողությունների վտանգը Ռուսաստանի կողմից ամենգնով կանխվելու է։ Արցախում հայտնի է, որ անվտանգության առաքելությունը Ռուսաստանը իրականացնում է խաղապահ զորախմբի ուժերով, Հայաստանում 102-րդ ռազմաբազայի և մասնապես Սյունիքի հատվածում իր երկու հինակետերի միջոցով և այդ սադրանքները որոշակի առումով նաև ուղղորդվում են նաև Ռուսաստանի դեմ, ուղղորդվում են նաև Իրանի դեմ և նաև դրանով է պայմանավորված, որ այս երկրների ոչ միայն դիրքորոշումներն են բավականին ոչ, այլ
հատկապես վերջին շրջանում բավականին ակտիվություն են դրսևորում։ Հայաստան չպետք է թույլ տալ դառնալու տարբեր բևեռների, տարբեր ռեգիոնալ պետությունների բախման կիզակետ, որտեղ բոլոր նման իրավիճակներում ով ոնց շահած պարտած դուրս է գալիս, նման դեպքերում այսպիսի երկրների դեպքում պարտված դուրս գալը ցավոք երաշխավորված է։ Մեր բոլորի խնդիրը պետք է դառնա ցանկացած ճանապարհով, եթե հնարավոր է միջև ընտրական գործընթացներ հասնել այս իշխանության հերացմանը, որովհետև միայն դա կարող է գոնե տեսականորեն հնարավորություն շանս տալ հաջորդներին անհրաժեշտ մեծածավալ աշխատանքների ընթացքում կանխելու այս գահավիժումը և հնարավորություն ստեղծելու որոշակի գործընթաց առաջ մղելու և առասարակ այս ժողովրդի շահերը առաջ մղելու համար։ Պարոն Աբրահամյան, մեկ այլ փաստաթուղթ է եւս շրջանառվում, որի գոյությունը Փաշինյանը չի հերքում, առավել եւս քիչ առաջ ազգային ժողովում հայտնել է, թե պարզապես քննարկվող աշխատանքային փաստաթուղթ է, դրա համար չեն հրապարակում։ Ինչ տեղեկություններ ունեք, արդյոք տեղեկություններ, ինչ զարգացումներ են սպասվում, կամ այդ փաստաթղթով իսկապես տրվելու են Տավուշի մարզից եւ Արարատի մարզից տարածքներ, ու առհասարակ ինչ կարելի է այսօր ձեզ սպասել գործիքի։ Տեսեք, իշխանության խնդիրն է այս փուլում, ընտրական փուլում, խուսափել հնարավոր տապալումների հանրայնացումից, եւ իշխանությունն այսօր ամեն ինչ անում է այս գործընթացը հետընտրական ժամանակահատված տեղափոխելու համար։ Մյուս կոմից ունենք իրավիճակ, եւ Ադրբեջանում լավագույնս հասկանալով, որ հունիսի 26-ից հետո կարող է իրավիճակ փոխվել, տեղ ունենալ գլխավոր բանակցողի փոփոխություն, փորձ են անում եղած հիմնական խնդիրները հրատապ կերպով կարգավորել կամ նվազագույնը ստեղծել այնպիսի պայմաններ, որի դեպքում Հայաստանի ցանկացած հաջորդ իշխանություն մեծ խնդիր է ունենալու գործընթացում։ Այն, ինչ ասում է այսօր իշխանությունը փաստաթղթի մասին, որևէ ձևով չի կարող վստահություն ներշնչել հասարակության մարդուն, եւ նաեւ դրա արդյունքն են այսօր հավաքված մարդիկ, տարբեր քաղաքական ուժերի մասնագետներ, փորձագետներ, ու պարզապես քաղաքացին, ովքեր մտահոգված են երկրով, այս անվստահության արդյունքն է նաեւ սոցիալական ցանցերում, լրատվամիջոցներում շարունակվող այս ակտիվ քննադատությունը, կոչ դրաբանությունը, որտեղ մարդիկ չեն հավատում իշխանությանը, եթե նույնիսկ դիտարկենք վերջին 6-7 օրերի գործընթացը, սահմանների անարգել ներթափանցում, հետագա զարգացումներ եւ այլն, նկատած կլինեք, որ չկա տեղեկատվություն, որ օբյեկտիվ առումով անկալելի է, հանրության համար վստահելի է, ու դա հենց միայն այն պատճառը, որ հակասական տեղեկատվությունը գալիս է հենց պետական տարբեր կառույցներից, տարբեր պաշտոնատար անձանցից։ Կառավարությունը հայտարարում է մեկ բան, 3 ժամ հետո պաշտպանության նախարարություն կամ գլխավոր շտաբը լրիվ հակառակ բան է արտահայտում եւ այլն, եւ այս խառնաշփոթը եւս շատ ավելի մեծացնում է մեր հասարակության մտահոգությունը մեր երկրի շուրջ զարգացող իրադարձությունների վերաբերյալ։ Պարոն Աբրահամյան, այս ամենում դուք տեսնում եք բանակի մեղավորությունը, երբ նրանք պահանջեցին Նիկոլ Փաշինյանի հրաժարականը, բայց այդպես էլ որևէ քայլ չիրականացրեց բանակը այդ առումով։ Առաջինը, որը պետք է արձանագրել, դա այն է, որ սա առաջին հերթին քաղաքական իշխանության, քաղաքական ղեկավարության ապալումներն են, որոնք բնականաբար ազդում են եւ տարածվում են նաեւ բանակի ուղղությամբ, բանակաշինության ուղղությամբ իրականացվող գործընթացների վրա, որևէ ձևով չցանկանալով սատարել կամ պաշտպանել բարձագույն զինվորական ղեկավարությունը, ես չէի ցանկանա այս ողջ պատասխանատվությունով բարդել տարբեր օղակի սպաների, պայմանագրայների, ժամկետային զինծառայողների վրա, որովհետև 1, 2, 3 կամ 10 մարդու սխալները, անգործությունը, միգուցե հանցավոր անգործությունը որևէ ձևով չպետք է ստվերեն այն զինվորականների ծառայությունը, որոնք եւ պատերազմի օրերին եւ հետ պատերազմյան փուլում եւ այս օրերին իրենց ծառայությունը իրականացնում են, իրենց մարտական խնդիրը բարձր պատասխանությամբ իրականացնում են, եւ դա է պատճառը, որ ես որպես կանոն խուսափում եմ բանակի վրա ամբողջական իմաստով գնահատականներ չեսնելով, որևէ ձևով չպետք է տուժվի այն զինվորականը, ով իր խնդիրը կատարում է, պետք է պատասխանատվություն չկրի այն զինվորականը, որի հրամանատարը կամ սխալվել է, կամ հանցավոր անգործություն է դրսևորել,
եւ այս առումով մեր գնահատականներով հատկապես զինված ուժերի հետ կապված պետք է բավականին զգուշ լինենք եւ չվնասենք բոլոր այն մարդկանց, ովքեր այս խնդիրը իրականում կատարում են։